մաս 4 հերոխային խոսակցություն ասպասելի հնչում է հեռախոսի զանգը եւ շուրջը ճագնապ առաջացնում։ Երբ չգիտես թե ուր ես գնում, ինչ ես անում եւ ինչի համար է այս ամենը պետք, կոներսում փլուզում է տեղը ունենում։ Դու վախես գում հոգուտ մեջ խառնագուկ է։ Դու վախենում ես մտերմությունից, որ հանկարծ որևէ մեկը չնկատի քո հոգում առաջացած կլանող սև խորոչը։ Նույնիսկ կես գիշերից հետո ունայնությունը մարդուն հանգիստ չի տալիս իր զայրույթն արտահայտեց հնարովի անձը Ժաննայի համար դա շատ ծանոց զգացմունքայինության портаկում էր նույն կերպ հաջախ դժգոհում էր Դավիթը եւ ու հրաշք Ժաննան այդ պահին իսկապես յենթարկվելով իր հնարովի անձին ընկավ ապրումների քիրկը ապրումները ամբողջությամբ կլանեցին նրան անբացատրելի իրար միահյուսված տագնապն ու հույսը տարածելով ամբողջ մարմնով մեկ ապրումների լեզուն սրտից է իսկ հիշողություններինը գլխից սա այն եզակի իրավիճակներից է, որը կարч միածման պես մարթուն հանում է ունից, ավելի ճիշտ խաչե քաշում բոլոր կարծրացած սովորությունների, սովորույթների ու տեսակետների վրա։ Ժաննան ու նրա հնարովի անձը, որն այդ պահին միտումնավոր կերպով կապկում էր Դավթին, տար아ձայնություններ ունեին։ Գինու դղામարտ բևերները, որ երբեք իրար չեն հանդիպում, զգացին այդ աննբրնելի գապը։ Շատ խորամանկ ես, - ասացի ես անձին։ Դու ուզում ես վերքերը միշտ <th> մնան, թե ուզում ես միշտ գլխավոր դերակատարը լինել, թե ունկերպարով, քես համար միևնույն է։ Կարևորը միշտ լինես աշխադրության կենտրոնում։ Այո, թեկուզ այդպես, - <th> Թունոտ պատասխանեց նա։ Դու քո խաղը խաղա։ Ուայս մի խրատիս թե ինչպես միացնեմ այդ բևերները նույն առանցքի հակադիր ծայրերը եսըl վրթոմունքից գրեցի ումից վախենում ես դեպի նael ձքում է բայց սերը ամենազորալ քիմիական ուժն է ինչի արկայության դեպքում վերքերը վերանում են լավ կլինի լսես ฌաննային ասաց ածննու ուրախ ուրախ կրկնեցին բառերը ฌաննա սերը ամենահզոր ալքիմիական ուժն է դու գիտես որ նրա արկայության դեպքում վերքերը վերանում են Ջաննան՝ իբա դասխան մտածկող շշնջած։ Վախի մեջ ես չի կարող լինել։ Միայն ադելություն ու դավաճանություն։ Հիմա ես գիտեմ, որ բոլորն են իրենցով են զբաղված։ Իսկ առաջ ինձ թվում էր, թե նրանք իմ դեմ են, եւ շուտով ոչ մի ազնիվ մարդ չկա։ Ես շատ ուշ հասկացա, որ կյանքում ազնիվ մարդու անդիպելու համար պետք է թույլ տաս, որ նա էլ հասնի քո ազնվության կենտրոնին՝ վստահությանը։ Իմը, երբ Դավիթն իր կյանքի ծաղկուն շրջանում է, յուրահատուկ դաթար է առել դեպի հաջողություն տանող երկրորդ փորձից առաջ։ Երևի սպասում է, - ասաց անձը։ Ո՞մ, կամ ի՞նչ, - հարցրեց Ժաննան։ Իհարկե քեզելում, վաղուց է նրան հրաժեշտ տվել, նույնիսկ մոռացել եմ նրա դիմագծերը։ Բայց գացողությունս այնքան <th>թարմ է, որ ժամանակը կորցնում է իր նշանակությունն ու իշխանությունը մի թե միայն զայրույթի բահին են այդ մարդկային կեսերը միասնական լսիր դիմեցի ես անձին ասա որ կյանքը ճանապարհորդություն է ու եթե չսիրես այն երբեք չի ավարտվի նպատակդ անընդհատ կտեղափոխվի ու այդ փոքր չեսի մնա թե ինչ ես լույս աշխարհ եկել եւ ուշ թե շուտ ուլոր, Կամարջյան ընդwidehatծ անձն ու դիմեջ Ժաննային։ Ո՞չ մի այզայութի բահին են այդ քեսեր միասնական, այլ նաև սիրո հարկայության։ Իքնագոաբար ավելացրեց նա, ասես այդ գախտնիկը դիե зерքը վստահել էր միայն իրեն։ Ասում է սիրո, կրկնեց Ժաննան։ Ես կարծում եմ միայն մի, մի դեպքում, երբ ժամանակն անսպար է։ Պարզապես գոյություն չունի։ Իսկ ժամանակի մեջ համաձայնությունն է միակ լուծումը, եթե կեղծավոր չես պարտավոր ես ընդունել այդ պայմանը։ Սիրո սրտերի համար ժամանակը դաธารեցնում է իր վาสքը։ Հետո նա գդրուք հանեց լսափողն ու նստելով մահճակալին խոսեց արույից զայնով։ Ալո, այո, շնորհակալություն։ Չէ, չեմ մոռացել։ Վաղն անպայման կգամ։ Մենակ ինչպես միշտ։ ոչ, ոչ ոչ, թերևս համաձայն եմ։ Համոզված եմ։ Ձեր ցանկացած հարցը սբարիջ և արժանապատվաշ կստանա։ Վստահ եղեք։ Այո, բայց արդեն 3 տարի է, ինչ ես ոչ մեկին հարցազրույցի համաձայնություն չեմ տալիս մանավան թերոստատեսությամբ։ Իմնախ գինամուսին Դավիթն է լեհ հราวիրված։ Վերջին մի քանի բարերը հնչեցին դանդաղելով և ծաներ։ Սակայն մի պահ հլրելուց հետո Ժաննան հաստատուն տոնով շարունակեց նից չի հանգարի։ Հակառակը, նրան անակնկալ է սպասվում եւ ոչ միայն նրան։ Ինչ անակնկալ, հիմա որոշեցի, որ մենակ չեմ գալու։ Ում հետ։ Ինց էդ կլինի մի գեղեցկա տես աղջիկ նորանունով։ Իհարկե, դա էլ խոսակցություն է։ Ասում եք ստուդիայումին բազմատիվ երկրպագուններն են լինելու։ Ավելի լավ, պայմանավորվեցինք վաղը 3-ի 8-ին։ Հաջողություն։ Ժաննան վայր դրեց լսափողն ու դատարկ հայացք նետեց պատին իսկանցը քմտիցահով շշնջած ներականջին ինչ անհեթեթություն հרץազրուից ազկացնել այնտեղ ուր հավաքվել են միայն կողմնակիցներ այն էլ բազմաթիվ գկուն գովում է ակաղաղին այն բանի համար որ ակաղաղը գովում է կկվին առանց հակարկորթի ամեն բան կեղծ է ասացի ես միթե հասկանալի չէ որ առանց նրանց ฌաննան որպես դերասանուհի չեր կայանա դավթի ներկայությունը նաite վկայում Ժաննան անձին պատասխանեց. Աստված նրանց էդ։ Թող โกվեն ու հիանան։ Դա ինձ չի վնասի։ Ես աստղ չեմ։ Դու ասում ես՝ աստղերն երևում են միայն մթության մեջ։ Ես էլ ավելացնեմ, իսկ ես երևում եմ անկամ ցերեկը։ Ցերեկային լույսի ներքո ամեն ինչ դառնում է արца։ Ափսոսանքով ասացան զնու շառունակեց։ Իսկ խավարի մեջ այլ է։ Ամեն ինչ քնարական է։ Poesia